Արդեն երկրորդ տարին է Հադրուտ քաղաքի եւ առաջին պաշտպանական շրջանի կազմավորմանը նվիրված միջոցառումները անց են կացվում Ստեփանակերտում։ Ազատամարտիկների պուրակում հավաքվածները հադրուտցիներ են։ 28 տարի շարունակ այս օրը Հադրուտում նշանավորվում էր բազմաթիվ տոնական միջոցառումներով։ Այս տարի հավաքվել են իրենց հարևանի ընկերոջ բարեկամի հետ միասին, հիշելու իրենց քաղաքի օրն ու հարգելու հայրենիքի համար կյանքը զոհաբերած տղաների հիշատակը։ Հադրուտցիներին մեկ վայրում հավաքելը քաղաքապետարանի նախաձեռնությունն էր։ Մենք փորձում ենք ոչ միայն Հադրուտի բնակիչներին, այլ ամբողջ հայ ազգին փոխանցել այն, որ մենք անպայման վերադառնալու ենք Հադրուտ, որ մենք կանք 1992-ի օգոստոսի 15-ին ադրբեջանական բանակը լայնամասշտաբ ռազմական գործողություններ սկսեց Հադրուտի ուղությամբ։ Տասնյակ զոհեր տալով հնարավոր եղավ կանգնեցնել ճշնամուն եւ անարիք պահել Արցախի հարավային դարպասը։ Հետագայում օգոստոսի 15-ը հռչակվեց Հադրուտի վերածննդի օր։ Ռազմական գործողություններին զուգահեռ 1992 թվականի օգոստոսին ձևավորվեց նաեւ առաջին պաշտպանական շրջանը։ Օգոստոսի 15-ը դարձավ նաեւ պաշտպանական շրջանի ձևավորման օրը։ Որպեսզի հողը մեր լինի, մենք պիտի միասնականանանք, մենք պիտի չմոռանանք ու մշտապես պիտի պայքարենք, ամենտեղ մեր կոչը, մեր ձայնը բարձրացնենք, որ մենք ունենք կորցրած, ունենք բռնագրավված թուրքերի կողմից Հադրուտ աշխարհ, որը հազարամյակներով մերն է եղել։ Օրվա արդիվ կազմակերպվել է ցուցահանդես, որտեղ ներկայացված էին Հադրուտի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի սաների աշխատանքները, բազմաթիվ լուսանկարներ, ձեռքի աշխատանքներ, Հադրուտը խորհրդանշող հուշանվերներ, ամեն ինչ Հադրուտի ոգին, շունչը հյուրերին փոխանցելու համար։ Մենք ներկայացնում ենք մեր կենտրոնի խմբակների ձեռքի աշխատանքների գործերը։ Հայտի խմբակը, կավագործության խմբակը, ուլունքագործություն, ասեղնագործություն, ազգային գուլպա, նկարչության, գոբելեն եւ այլն։ Այսօր Հադրուտցին հարազատ օջախից հեռու, բայց շարունակում է գոյատևման իր պայքարը։ Ժամանակավոր ապաստան են գտել Ստեփանակերտում ու Արցախի մյուս շրջաններում, անվերապահ հավատով, որ մի օր բռնելու են տուն դարձի ճանապարհը։ Հայրենիքից զրկված մարդը որտեղ էլ լինի, թեկուզ ոսկե պալատում ապրի, ինչպես պիտի։ Տիկին Մարինեն Հադրուտի շրջանի Ուխտաձորից է։ Պատերազմում կորցրել է որդուն՝ Սևակ Բաղարյանին։ Տեսածը, ապրածը նկարագրելու համար բառերը քիչ են։ Ինքը միայն հարցնում է. «Այսքանից հետո Հադրուտ վերադառնալու եմ»։ Պատերազմից հետո առաջացած սոցիալ-տնտեսական իրավական խնդիրները կարգավորելու եւ Հադրուտի դեօկուպացիային հասնելու նպատակով ստեղծվեց Հադրուտի դեօկուպացիա հասարակական կազմակերպությունը։ Այս փուլում կազմակերպության արչեւ դրված հիմնական խնդիրը Հադրուտի դեօկուպացիայի պահանջը միջազգային հարթակներ հասցնելն է։ Առայժմ ակնհայտ եւ արձանագրված լուրջ քաղաքական հաջողություններ չունեն, բայց թեւաթափ չեն լինում, շարունակում են աշխատել։ Մեր գործընկեր կազմակերպությունները ակտիվորեն դարձյալ հավաքագրում են Հադրուտի այս վերջի երրորդ պատերազմի ժամանակ տեղի ունեցած վանդալիզմի դեպքերը եւ կարողանում են հասցնել միջազգային ամբիոններ ու մենք էլ անպայման աջակցում ենք մեր այսպես ասեմ կազմակերպության գործիքակազմով ինչքանով հաջողվում է։ Պատերազմից հետո Ստեփանակերտում վերաբացվեցին Հադրուտի դպրոցը, մանկապարտեզը, ստեղծագործական կենտրոնները։ Կենտրոնների մի մասն էլ վերաբացվեց Երևանում։ Առ այսօր սակայն կարևոր խնդիրների թվում շարունակում է մնալ բնակարանային հարցը։ Քաղաքապետի վստահեցմամբ, երբ լուծվի բնակարանների խնդիրը, Հայաստանի Հանրապետությունում ապաստանած հազարավոր հադրուտցիներ կվերադառնան Արցախ։ Տարբեր առույցների միջոցով փորձում ենք լուծել առօրյա խնդիրները, բայց միևնույն է խնդիրները բազմազան են եւ ամենակարևոր խնդիրը կայանում է նրանում, որ բնակարանային հարցը շատ լուրջ է եւ չկա բավական բնակարաններ, որպեսզի մեր բնակիչները վերադառնան Արցախ։ Ազատամարտիկների պուրակում հավաքված հադրուտցիները միմյանց հետ զրուցում են ու հիշում իրենց տունը, բակը, Հադրուտի խաղաղ լուսաբացները եւ պատերազմի ձայնը, որն ընդհատեց այդ ամենը։ Մեծ ու փոքր միայն մեկ երազանք ունեն՝ վերադարձ հայրենի տուն։ Այսպես երազում են եւ տասնամյակներով Հադրուտում ապրած մարդիկ, եւ նրանք, որոնք ընդամենը 2-3 տարեկան էին, երբ տեղահանվեցին Հադրուտից։ Միակ մի երազանքս Արցախին խաղաղություն, մեզ վերադարձ հայրենի հող։ Ես ոզմիքնի մեր տոնը, ապայման քինյա ամենաս։ Արմինե Պետրոսյան, Դավիթ Հարությունյան, օրլարատվական։